Եսա սիրկե կգա, նա միան սեղաններ հավակի, չեմ հավակի սեղանը։ Որ գնամ խանութ, չմոռանամ կոնֆետներ գնեմ, շոկոլադ, ամուսինը սիրում է երեկոյա։ Մի քիչ ուտի, խմեմ խնձոր, միան կոնֆետ, շոկոլադ, իրեկս վիվատ։ Երեխաներ ջան, վաշարնայի դշկը։ Ավարտված է, ես մի թևը ավարտված է։ Հյուսիսային մասը ավարտված է, մնում է հարավային մասը է։ Գնաց ինձ մոռացել էի, որ գործերն եմ լվացքատումը դասավորեցի, սա էլ տանեմ դնեմ և արդեն Սերժի մեքենայի ձայնը լսեցի, նստենք հաց ուտելու։ Ոյ ժողովուրդ ջան, ես ժամը քանիսն է 6:15 ապակաս ես նոր նստեցի։ Հիմա մի հատ ես պոչտային չհասցրեցի գնամ այսօր պոչտա, վաղը գնամ, ահագին գործեր ունեմ։ Վաղ առավոտյան ժամը 10:30 դուրս եմ գալու, երեկոյան ժամը 6-ին ներս եմ գալու, տուն եմ մտնելու։ Վաղը բնականաբար չեմ կարող նկարը հանել, որովհետև մենակ չեմ լինելու, ունեմ բավականին կարևոր հանդիպումներ և գիտեք ինչ, եթե ես ասեմ կարող եմ նկարել, կասեն հա, բայց ես չեմ ուզում ցածրանալ, և չեմ ուզում հասարականանալ, թող իրենք խնդրեն ինձ։ Դրա համար ես հիմա ինչ եմ անում, ես հիմա իմ գործերը, որը որ կապված է վաղվա հետ, ես հիմա մի հատ տպեմ, սա չմոռանամ, ոչինչ չմոռանաս Անահիտ ջան, սա ինչ է, օքեյ, d'accord, Անգամ ժամանակ չեմ ունեցել, որ ձեր մեսաժները կարդամ, տեսնեմ թե ինչ եք գրել, մեսաժները որն է, ես չեմ սիրում անպատասխան թողնել ձեզ, ներող եղեք, այսօր կհիշեք էլի այսօրվա երեկվա բլոգը նայեցի, չնայած ինչ է երկու հատ եկել, հիմա ես այն կպցնեմ, որ հանգիստ լինեմ, հանգիստ լինենք, այսօր պոչտը սպասում է, տենց էլ չեկավ պոչտալյոնը, ինձ թվում է վաղը կբերեն, և թարսի պես ես վաղը տունը չեմ, և մեծ պակետ են բերում, ոչինչ, հեռախոսս կմիացնեմ, որ հանկարծակի ասեն բերել ենք, ասեմ դրեք, կամ կզանգեմ մամային, թող ընդունի բանը պոչտան, կամ մամային կասեմ, այդ ժամերին այս կողմերը պտպվի մի քիչ մանգա, Ընդհանրապես որ գալիս է ես տանը չեմ լինում, հակառակ դեպքում կտանեն կողքի պոչտա կգնամ կվերցնեմ, պրոստո ալարում եմ, էլի բերել էին, թարս էր էլի, թարս, սա վերցնել հետներս և դնել պայիսակի վրա, որպեսզի չմոռանանք վաղը։ Դե ինչ սիրելիներս, եկեք ձեզ ասեմ բարի երեկո, բարին ընձեզ և ձեր Անահիտը շկան արդեն քանից 6:15 է պակաս, Անահիտը շկան արդեն գնում է ռոլաքսացիայի ժամն է իրա, սերիալս դնեմ նայեմ, մի քիչ ֆանտաստիկա է, բայց հետաքրքիր է, հետո մի հատ կինո էի տեսել Տոմ Հանքսի կինոներից է, նոր կինոներից է, կոչվում է Mon voisin, թե Mauvais voisin, իմ վատ հարևան, ինչ որ տեսի բան էր, երեկ մի 2 րոպե նայեցած տեսնեմ ինչ է իրանից ներկայացնում, ու հետո արդեն անցնեմ մեր երեկոն հանգստանանք, ես սիրում եմ շատ հեռուստացույց, մարդիկան չեն սիրում հեռուստացույց, ես շատ եմ սիրում։ Դե ինչ սիրելիներս, գնացինք։ Oui? Qui? Բարի լույս սիրելիներս,
Բարի լույս իմ լավ ընկերներ, արդեն դարձած ընկերներ, ինչպես եք, հուսով եմ, որ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Իմ մոտ նույնպես։ Այսօր ես ձեզ ասեցի, չէ, որ մեր մոտ 5 շաբթի է եւ ես ունեմ բավականին շատ գործեր։ Գնում եմ մի քիչ հեռու քաղաք, կարևոր գործերով եւ բնականաբար չեմ կարող նկարահանել, որովհետև ես շատ կարևոր հանդիպումի եմ եւ այդ հանդիպումները բնականաբար հնարավոր չի։ Ուղղակի ուղղակի ցանկացած ես բարևեմ, ցանկանամ ձեզ գեղեցիկ օր, լավ առավոտ։ Երկար մտածեցի ինչ հագնեմ, անձրև է գալիս, բայց լավ արեցի, որ ես իմ դուդովի կարճ կուրտկան էլ վերցրեցի վերարկուի վրայից, որովհետև դա այնքանով է լավ, որ վերարկուն նախ չի ջրվում եւ քիչ միացնեմ վառարանները, ահա։ Եվ կապիշոնը, էլ արդեն կարիք չեմ ունենա վերցնեմ իմ անձրևանոցը։ Այս բլուզիս մասին էի մոռացել, այս բլուզս անցյալ տարի էի վերցրել եւ այնքան չնայած ամեն ինչը կախած է, բայց մոռացել էի դա։ Ես ընդհանրապես որ իմ գարդերոբի մեջ կախում եմ պահարանի մեջ իմ շորերը, զգեստները, կախում եմ ըստ գույների։ Սև, սպիտակ, մոխրագույն, մոխրագույն բաներ չունեմ, չեմ սիրում, մոխրագույն եմ չսիրած գույներից է, բայց մի հատ վերարկու վերցրեցի մոխրագույն, ես շատ եմ սիրում սպիտակ, սև, բոլոր գույներն էլ սիրում եմ, բայց երեք ես նկատեցի, որ սպիտակը ինձ շատ ասազում, ժողովուրդ ջան, երեքը ասում սպիտակը ինձ շատ ասազում, մերոնք էին տունը, ինձ աշուրեն եկել ծաղալու ասում, բայց քեզ ինչ գույն չի սազում, ասում, չէ, կան գույներ, որ չի սազում, շագանակագույններ եմ սիրում։ Կարիչն։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ եւս մեկ անգամ բարի գալուստ մաղթել մեր նոր հետևորդուհիների եւ հետևորդների եւ ցանկանամ ձեզ բարի դիտում եւ ցանկանամ ձեզ ամենալավը, իսկ իմ հին հետևորդներին բարևներ, ուղարկեմ սեր, հաջողություն, ուրախություն, ջան սաղություն ասել Դավիթը։ Վաղը երեխաները գալիս են ուրախ եմ շատ դրա համար, հետո բնականաբար շաբաթ օրը գալիս են ու գնալու են շոփինգի իրանց ընկերներով, ընկերուհիներով, նոր տարվա գնում են մեծ քաղաքը կողքի, որպեսզի անեն շոփինգ նոր տարվա համար, երեկոյան բնականաբար կգան տուն, երեկոյան մեր մոտ Miss France-ն է, Ֆրանսիայի գեղեցկության մրցույթը, աղջիկները կնայեն, բա տեսնես տղաներն ինչ են անելու, բնականաբար ճիշտ ասած ես չեմ նայում եմ մենակ վերջում տեսնեմ ով է հաղթում, ես իմ սերիալները կնայեմ, ես ու Սերժը կտեղափոխվի դեպի օֆիս, ես ու Սերժը կտեղափոխվենք օֆիս, զալը կտանք երեխաներին, մենք մի հատ հետաքրքիր բան կդնեմ, Սերժը շատ է սիրում տենց ֆիլմեր, հետաքրքիր եւ ինքը Netflix չի նայում, ես Netflix-ով իր համար մի հատ լավ ֆիլմ կգտնեմ, որ շատ հետաքրքրությամբ միասին նայենք։ Այդպիսի բաներ սիրելիներս, եթե իհարկե շաբաթ երեկոյան մեկը չզանգեց մեզ, ասեց ինչ եք անում, եկեք գնանք դուրս գանք միտեղ հաց ուտել։ Դա բաներ։ Այդպիսի բաներ, ամբողջ շաբաթը տանջվում ենք, ռեժիմ ենք անում, շաբաթ օրը գնում ենք ռեստորան, ես 600 գրամ, 1 կիլո չաղացած հետ եմ գալիս։ Մաման էլ անդադն է ասում, այ Անահիտ, էդի չաղանալ չի։ Դա ուղղակի ոնց որ ինչ ասեմ, շաբաթ կիրակի օրվա քեզ թողնելն է, էլի։ Բնականաբար երեխեքին շոքեցի։ Ահա, 19-ի վրա լավ է։ Այդպիսի բաներ, դե ինձ սիրելիներս, չմոռանաք լայքերը, չմոռանաք ձեր գեղեցիկ բուտիկները, ձեր պուճուր կլորիկ, երկար, պուճուրիկ բուտիկները տնկեք այս հետից։ Ասեք, Անահի ջան, мы с вами։ Ռուսերեն ասեմ։ Մենք ձեր հետ ենք։ On est avec toi, անգլերեն չգիտեմ։ Դե լավ, ինձ մաղթեք բարի օր, իմ հանդիպումները լավ անցնի, ձեզ էլ բարի օր եւ ինչ ասեմ, առողջություն։ Ժողովուրդ ջան, ես արդեն հասնում եմ տեղ, մեր մոտ արդեն քանիսն է ժամը, 6:00 է, տեսեք ես լույսերն ինչ լավն է, տան լույսերը, են կողմ ներքևինն ավելի լավներ արել, ոյ, չեք պատկերացնում ինչքան եմ մեքենա այսօր վարել,
ասեմ, մի ժամ ու կես գնալ, մի ժամ ու կես հետ գալ, 3 ժամ մեքենայի մեջ։ Արդեն հասնում ենք մեր վիլաժը, գնամ ու հանգստանամ այսօր։ Ամեն ինչ անցավ նորմալ, ինչ որ պետք էր արեցինք եւ այլն, համենայն դեպս երկիրը մեծ ավշտիկ է էլի։ Միտեղից միտեղ ես գնում, եթե մեքենա չունեցար, վերջ։ Մանավանդ սենց տեղ երեխեք ջան։ Մեր մոտ անձրև է, ինչպես տեսնում եք։ Կուկու, բարև ձեզ սիրելիներս, ինչպես եք։ Հուսով եմ, որ ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Հուսով եմ, որ ձեր առավոտը լույսը բարին է բացվում ձեր ընտանիքներում։ Ուրեմն ես այսօր պետք է մի հատ շտապ տեղ գնամ, բայց ընենց եմ արարում երեխեք ջան։ Ուզում եմ այսօր մեր մոտ ուրբաթ է, այսօր Դավիթենք են գալիս եւ ուիկենդի համար շաբաթ կիրակի, հետո արդեն կգան մյուսը նոյելին։ Քանի որ ես երեք ստացել եմ իրենց մնացած պատվերները, պետք է մի հատ արագ ձևով փաթաթեմ եւ մտածում եմ որտեղ կարելի է դնել միտեղ, որ ինքը չմտնի այդ սենյակը, երևի մեր սենյակը կդնեմ։ Ուրեմն ասեմ ձեզ, որ ես շատ շնորհակալ եմ ձեր հրաշալի բառերի համար, իմ կապված իմ ամուսնուս կինոկոմեդիային։ Երեխեք, ամենակարևորը, որ ինքը որ խոսում է, ինքը ես հասկանում եմ արդեն ինչ է խոսում, իմաստը։ Ասեմ ձեզ, որ շատ են գրեկանայի ջան, Սերժին մի քիչ շշուտ նկար, երեխի ջան, Սերժին պիտի բռնացնեմ տանը, որ շշուտ նկար, Սերժը քամու պես գալի գնում, այո, հիմա ձմեռը Աննա ճիշտ էր ասել, ավելի շատ տանը, դուրս այդքան ցուրտական բան, բայց Աննա ջան, սա դա էր իրան չօգնում, փոթորիկ, անձրև ձյուն, ինքը կամ փայտակոտրում, դուրս է գալի, անդադներս է գալի, ինքը անդադ գործ ունի։ Ես ասեմ ձեզ ժողովուրդ, հանկարծակի չմտածեք, թե ձեր Անահիտը ցույց է տալի այնպիսի բաներ, որպեսզի մարդիկ նայեն։ Նո, ես մի օր ցույց կտամ մոտիվացիա, մի օր ցույց կտամ Սերժը խոհանոցում, Մայրիկին, ինձ, տղայիս, հարսիս եւ այլն։ Դա իմ առօրյան է, եթե ես բլոգը բացել եմ, որպեսզի կիսվեմ ձեր հետ, իմ ուրախությամբ, իմ ինչ-որ տեղը ինչ ասեմ, իմ նոր ապարատուրաներ, հայտնաբերած ինչ-որ մի բաներ, գնումներ, իմացած եղեք, որ այդ ամեն ինչը արվում է առանց ինչ-որ տեղ կոնտենտ կազմելու եւ այլն եւ այլն։ Ես գիտեմ, որ շատերը ամեն ինչ անում են, որպեսզի կոնտենտներ ստեղծեն, բայց շատ լավ բլոգերներ կան, բլոգերներ, իսկական լավ հզոր բլոգերներ, ովքեր իրենց առօրյան իրենք անմիջականությունը ցույց են տալիս։ Շատերը կան չեն սիրում այդ մարդկանց, շատերը կան սիրում են, դա արդեն մարդկանց գործն է։ Ես ամեն մի բլոգ երեխեք ասել եմ եւ կասեմ, ուսուցողական է, ինչու, ասել Ջենիկին հնչում, որովհետեւ երբ վատն ենք նայում եւ լավը, ոմանց համար դա վատ է, բայց այդ մարդ որ արել է լավ է, եւ ասեմ ձեզ, որ այդ վատի միջոցով մենք կարողանում ենք ճշտել մեր սխալները։ Դա եղավ ուսուցողական, եղավ իհարկե ուսուցողական։ Դրա համար եկեք չքննադատենք։ Չեք սիրում, մի նայեք։ Սիրում եք, նայեք։ Եվ չեք սիրում, եւ սիրում եք, նորից նայեք։ Դա է կյանքը։ Ես հիմա ունեմ մի քանի տեղեր զանգելու, զնգզնգոցույ, զանգեմ մի քանի տեղ եւ շարունակեմ իմ գործը։ Այսօր ինձ գիգանտի մաքրություն է սպասում։ Չեմ կարող ասել մաքրություն, մերով եք երեխեք, ես գիշերներ էի հազում, չեմ կարող ասել մաքրություն, բայց ամեն դեպքում ինձ պետք է ուզում եմ ձեզ թարմացնեմ տունը, մաքրոտ, փոշի մաքրենք, ահա որ երեխեք, ես վառարանը վառում եք վերջ արդեն, ահա որ, մի հատ խնդրում եմ, տեսակ շորտը գցել էի վառարանի, նայեք, առավոտյան մեր վառարանի դիմաց,
Ես վառարան ունենց եմ անում, որ չհանգչի, որովհետև այսօր երեխաները գալիս են։ Դե ինչ սիրելիներս, եկեք ես անցնեմ իմ գործին, քանի որ դեր Անահիտը շատ գործունյակ կին է, եւ սկսեմ արդեն մաքրությունը։ Իհարկե միասին, թեթևակի կնկարեմ, որովհետև գիտեմ շատերը սիրում եք մաքրություն, սիրում եք մոտիվացիա։ Սա էլ է, այս բլոգների իմաստը մոտիվացիա, ես շատ եմ սիրում, որովհետև սա ինձ մոտիվացնում է եւ ես վեր եմ կենում եւ սկսում եմ մաքրել, ասում եմ, ոնց կարող է ինքանի ես չանեմ։ Այդպեսի բաներ սիրելիներս։ Դե լավ, գնացինք։ Սիրելիներս ես եկա, ինքան եմ ծիծաղացես, շորտը կտեսնեք, Սերժին ասում, այ պարենք, ասում է, գժվել ես, ասում է, ես ու պարելը ուր, էնել արդեն համաձայն ալինում գալիս է մեկ էկրանի առաջ, պատկերացնում եք մամայի նման տես գաղթի նկարահան է էլի իրա հետ պարելուց, չտեց բաներ էլի, ծիծաղանք առավոտյան Դավիթի, Կարլայի նվերները, մամայի նվերը չստացա, տարօրինակ է, դրանք էդ ինչ են մտածում իմ սոցիետեն։ Հիմա ինչ է անում ձեր Անահիտը չկան, այս սրանք փաթեթավորի, որովհետև իմ տղան, իմ լյուբապիտնի տղան կգա ու կսկսի քրքրել։ Այս կարմիրովը աղջիկներին եմ անում, կանաչովը տղամարդկանց է, բայց մտածում եմ կարող է դաժե ոչմ հերիք չանի կարմիրը։ Հնարավոր է, որ երեխաները նայեն այս բլոգները, մենք չի որ ասենք, որ ուզում եմ ձեր սուրբ դեպի, չեք։ Շատ պետքական բաներ եմ գնել, բոլորին և ասել եմ, չեք, ես սիրում եմ ինչ-որ բան, որը 100% գիտեմ կհավանեմ։ Ինչն է դժվար գնելը ասեմ ձեզ նվերներ։ Մարդիկ կարող ապատայի ցանկանաք իմանալ։ Շատ դժվար է գնել կոշիկ, ճաշակը, շատ դժվար է գնել սպասքեղեն, որովհետև սպասքը դա մի, ինչ ասեմ, ճաշակա, որ ամեն մարդ իրան ունի, եթե ցանկանաք սպաս գնեք նթխը, սպիտակ, բեժ, կրեմի, տագույներ չլինի, որպեսզի մարդը 100% գիտեք, որ կհավանի։ Ինչն է դժվար գնելը, հագուստ, բլուզ եւ այլն։ Բայց քանի որ ես այդ իմ մասնագիտությունը դա է, եւ ես այդ ոնց են ասում, աշխարհում եմ, այսպես ասած, արդեն 20 քանի տարի եւ ընդհանրապես ես որ մրցումների էի գնում իմ ընտանիքից, ես եմ ավելի շատ դուրս եկել, ես իմ քույրերի համար միշտ շորեր եմ գնել, կոշիկ եւ այլ, եւ դա ինձ ինչ որտեղ փորձ եմ ձեռք բերել։ Ես գիտեմ, իմանում եմ, մարդուն նայեմ ասենց այսենց էկրանից ենքով, իմանամ թե որ ռազմերա հագնում եւ իր ճաշակը եւ իր ստիլը։ Իհարկե այնքան կցանկանամ ոմանց ստիլը փոխեն, մեր հայ կանանց, շատ կցանկանայի, բայց ինչ արած, ճաշակին ընկեր չկա, այդ մարդկանց չի կարելի, եթե իրանք էլ չեն հարցնում, պետք չի որ դու խառնվես իրանք ստիլի մեջ։ Այո, կան նաև մի բան, որը մի ճշմարտություն, որ մնայած մարդը որտեղ է ապրում, ինչ միջավայրում է եւ ինչպես է հագնվում։ Բայց ամեն դեպքում սիրելի կանայք, իմ հասակակիցներ, մնացեք երիտասարդ, դա չի նշանակում լինել վուլգար։ Մնալ երիտասարդ, դա չի նշանակում, որ մենք տեսնենք մեր հարցները, մեր երեխաները ոնց են հագնվում, մենք էլ հագնվենք, չէ։ Այսօր այնքան տրենդային է բոթասները, օրինակ դա ես այսօր սենց եմ հագնվել։ Իմ վերնաշապիկը, իմ տաբատը եւ տղայիս անցյալվա նոր տարված նվերները, բոթասները։ Այսինքն ես չեմ շատ գույները բռնացնում, բայց քանի որ սրա մեջ կար կանաչ, դրա համար կանաչ բոթասը հագամ։ Ոչ վուլգարություն կա, ոչ փոր ես բացում, ոչ հետույք ես բացում, ոչ միտեղ չես բացում, դու հագնվում ես մոդել, աշխատեք։ Իմ տարիքի կանայք, շատ փայլերից մի քիչ հետ գնացեք, միայն եւ միայն երեկոներին, ես էլ եմ սիրում երեկոներին, գեփյուր, գիտեք, դանտել ենք ասում մենք, ֆրանսիական դանտել, ոնց են ասում հայերեն գեփյուրին, ժանյակ երևի, հա, եւ ասենք գեփյուր եք ասել,
հագնեք, ասենք ինչ-որ մի փայլուն գեղեցիկ մի վերք, բայց ներքևը հագնեք նույն կամ փայլուն ներքև երևը։ Դա տոներին կարելի է հագնել, բայց աշխատեք այդ ոնց ասեմ, բլուզների վրա շատ փայլեր, շատ կլասիկ, այդ դուրս եկեք դրա մեջից, որովհետև ես ցանկանում եմ, որ ձեզ տեսնեմ միշտ գեղեցիկ։ Ինչ է ուզում ասել, սիրելիներս, դա է ուզում ասել, որպեսզի դուք ինքներդ ձեզ լավ զգաք, ձեր կողքի ձեր հարցները, ձեր երեխաները ձեզ ասեն, վայ, մամ, ինչ լավն է, ստիլդ ես ինչ լավ ես փոխել, ավելի երիտասարդ ստիլ է։ Հաճելի է դա շատ հաճելի է եւ գովելի։ Գիտեք, երբ որ մարդիկ լայն տաբատներ են հագնում ջինսից, դա չի նշանակում, որ մենք նմանացնում ենք մեզ ինչ-որ մի երիտասարդի, ոչ։ Դա տրենդ է եւ դա չափի սահմաններում։ Ես քրիտիկի անել չեմ սիրում, բայց գիտեք, քրիտիկը չեմ սիրում անել։ Նայում եմ, մտքիս մեջ ասում եմ, ափսոս, սիրունիկ աղջիկ ունի, սիրունիկ դեմք ունի, թեկուզ ինքը լիքոտ աղջիկ է, բայց կարող ավելի փակեր այդ տեղերը եւ ցույց չտալ համայն աշխարհին, որ ինքը ունի փորիկ, հետույք եւ մեծ կրսկավանդակ։ Այսինքն պետք է դա էլ է երեխեք կուլտուրա։ Հագնվել դա կուլտուրա է։ Դա կուլտուրա է։ Եվ պետք է յուրաքանչյուր մարդ իմանա եւ սովորելը ամուր բան չի, ես մինչեւ այսօր սովորում եմ։ Ես երեք իմ հավաքածուն տեսա, ես ուղղակի անհամբեր սպասում թե երբ պիտի գա, եւ ես զգացի, որ գիտեք ինչ, աչքդ գեղեցիկը տեսնում է անմիջապես, բայց դա չի նշանակում, որ դա քոնն է։ Հիմա ես շատ բաներ տեսա, բայց 90%-ը իմս չի, կցանկանայի ունենայի իմ առաջվա գեղեցիկ մարմինը, սպորտսմենի եւ այլն, ոչ մի ավելնոր տեղ եւ էլի եմ ասում, եթե անգամ ունենայի այն իմ սպորտային եմ, որ ինչ ասեմ, պրեսս ինչ ոնց որ բան լիներ, բետոն լիներ, բայց միայն մկան ու ոսկոր, բայց էլի փորս չէի բացի, ըստ ինչ ճանաչելով։ Գիտեք, բաներ հիմա մոդա է, տրենդային է, բոլորը հագնում են այս կարճոտ բաներ, տաբատը, անգամ հագնում են բոդին գիտեք, չէ, որ այս տակից կոշկվում է, տաբատ իջացնում եք ստեղ, որ բոդի այս մսիկները երևան, դա տրենդային է, երբ որ գեղեցիկ մարմին ունեք, երիտասարդը ցույց են տալիս։ Գալիս է մի տարի 27-28 տարեկանից երեխեք ջան, չմտածեք թե դուք շատ երիտասարդ եք, 28 տարեկանն արդեն դուք անցնում եք կանացիության, մի քիչ արդեն եղեք էլեգանտ, չեմ ասում կլասիկ, էլեգանտ, նույն այդ տաբատը լայն կարող եք հագնել մի հատ Chanel, ստիլ Chanel վերխի հետ, դա ավելի գեղեցիկ է նայվում, քան այդ բոդիները, որ դեռ իջացնում եք ու այս մասերից ինչ էլ անենք, թեկուզ նիհարիկ եք, եթե բոդին ձգում եք, այստեղ գնդիկներ կան, այդ գնդիկը դուրս է գալի, դա լինի նիհարը, թե թմբլիկը։ Հասար ունի նրբություններ կան, որոնք որ ինքներդ պիտի զգաք։ Իսկ ինչ վերաբերում է շատերը, որ քրիտիկ են անում գերերին, որ գերես, ես ինչ ես, դուրս ես եկե բլոգերներ կան, որ մի քիչ գեր են, մի քիչ կարճոտ են, մի քիչ ես ենք, ոնց կանք նենց ենք։ Դրա համար եմ ասում, երեխեք ջան, հարցը գիրությունը չի, որ մի քանի կիլո ավել են կամ մի քանի կիլո, այդտեղ ոչ միտեղ գրած չի, որ մենք ինչքան պիտի լինենք, բայց ամեն դեպքում, եթե նրանք ովքեր կցանկանան ինձ հարցեր ուղարկեն, Անահիտ ջան, եթե իհարկե ցանկանում եք, ես աստված չեմ, ինչպես հագնվել, որ ավելի լինենք երիտասարդ, ոչ վուլգար, ոչ էլ դառնանք երեխա 10 տարեկան, այլ ավելի լինենք մոդայի հետ քայլենք, շատ-շատեր այդ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եք, Եվրոպայում եք բնակվում, Հայաստանում ուղղակի ինչ ասեմ, Եվրոպան եւ Ամերիկան դեմը ոչինչ են։ Դրա համար սիրելիներս, ես ձեզ խորհուրդ կտամ, մի հատ լավ խորհուրդ կտամ։ Եթե կցանկանաք, մեսաժ ուղարկեք, ես ձեզ կպատասխանեմ։ Երեխեք ջան, շարունակեմ իմ փաթաթման պրոցեսները, երաժշտությունս դնեմ եւ երաժշտության տակ եմ շատ սիրում աշխատել, որովհետեւ չեմ զգում հոգնածություն։ Դե ինչ սիրելիներս, գնացինք։
կխնդրեմ, որ բոլորս մեր թիմի անդամներից մեկի համար աղոթենք, մեր Հայաստանի, շատ եմ խնդրում ձեզ, աղոթենք իր համար։ Ես ուրիշ ոչինչ չեմ ուզում ձեզ ասել, եկեք աղոթենք Հայաստանի համար, եկեք աղոթենք Հայաստանի առողջության համար և եկեք դա անենք միասին։ Դա է ուզում ասել երաժշտության ժամանակ հիշեցի։ Իհարկե ուզում էի վաղուց ասել, բայց ինձ թվում է շատերդ կհասկանաք։ Եվ պայքարում այդ կեղտոտ հիվանդության դեմ կցանկանանք, դուք տեսել եք իմ վիդեոների մեջ իրեն։ Երևանի վերջին վիդեոներն էին, եթե կարող մտեք նայեք, իր հետ նստած խոսում եմ դիվանի վրա, հետո գնացինք կաֆե, գեղեցիկ օր անցկացրեցինք, լավ ուրախացանք։ Այսքանը սիրելիներս։ Այսքանը։ Վայելեք կյանքը։ Սիրեք մեկը մեկիդ։ Եղեք առողջ և ամենակարևորը բարի։ Ամեն ինչը ժամանակավոր է, այս կյանքն է ժամանակավոր։ Ուրախացեք, ծիծաղացեք, մի քննադատեք մեկըդ մեկիդ, մի դատեք մեկըդ մեկիդ, մի դատեք, որ չդատեք։ Այդքան է։ Առավոտյան արթնանում եք, ուրախ եղեք, թե ուզում եք մենակ մի հատ հաց և ոչինչ ուտել, ուրախ եղեք։ Չնախանձեք, մի նախանձեք ուրիշներին, նախանձությունը լավ բան չի, մեծամտությունը լավ բան չի, չարությունը լավ բան չի, կործանում է դա մարդկանց։ Ահա եւ վերջացավ վլոգը, ներող եղեք վերջում մի քիչ տխուր էր, բայց ինչ արած, դա կյանքն է, ինչպես ֆրանսիացիներն են ասում սելավի։ Գիտեք ժողովուրդ ջան, ես բառեր չեն դրանք, որ ես ասում եմ, դրանք ուղղակի հոգուց է դուրս գալիս, սիրենք մեկս մեկիս։ Եթե անգամ կլինի մի փոքրիկ չարություն, նեղացկոտություն, նենգություն, եկեք աշխատենք մեր վրա և հանենք դա մեր մեջից։ Կյանքը այնքան հեշտ կլինի։ Ցանկանում եմ ձեզ առողջություն, ցանկանում եմ ձեզ ամենալավը և ամենակարևորը, սիրելիներս, համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ և ինչպես միշտ եկեք ձեզ ասեմ, պակա, պակա։